Ունեմ փաստացի մեղադրյալի կարգավիճակ։ Չտեսնված բան է, որ լրագրողն իր աշխատանքն անելու համար դատարանի առաջ կանգնի։ Սյունեցի լրագրող Անուշ Միրզոյանն իրավապաշտպանների խոշորացույցի տակ հայտնվել։ Մեղադրվում է այսպես կոչված Սյունյաց ողջույնի գործով։ Գործ, որը հարուցվել էր 2021 թվականի ապրիլի 21-ին, երբ Նիկոլ Փաշինյանը Սյունիք էր այցելել։ Սյունեցիները ագարակում հայոյել էին Փաշինյանին ու կնոջը։ Անուշ Միրզոյանը, որպես լրագրող, լուսաբանել էր այդ իրադարձությունները։ 4 տարի անց նրա նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել զանգվածային անկարգություններ կազմակերպելուն օժանդակելու համար։ Ինչպես կարող է լրագրողը իր գործունեությունը, իր մասնագիտական պարտականությունները կատարելիս ինչ-որ մի բանի օժանդակել կամ չօժանդակել։ Սա, չգիտեմ, զավեշտի ժանրից է։ Սյունիքում Հայլուրի արտահասթիկային նախկին թղթակիցը երկրից բացակայելու արգելք ունի, բայց դա չարյաց փոքրագույնն է, ասում է Անուշը, կարող էր նաև կալանավորված լինել։ Վստահ է, ինքը չի արել այնպիսի մի բան, որի համար պետք է պատիժ կրի, ընդամենը լուսաբանել է սյունեցիների ու Փաշինյանի առերեսումը։ Հավանաբար թեժ իրադարձությունների լուսաբանելը Փաշինյանական իշխանության Հայաստանում հանցագործություն է։ Չգիտեմ, եւ նախադեպը չունեցող փաստաբանս էլ այն մարդիկ, ովքեր ինչ-որ տեղեկություններ ունեն եւ այլն, այսինքն գործի հետ կապված լրագրող գործընկերներս եւ այլն, որակում են որպես աննախադեպ։ Այս գործով քննիչը միջնորդություններ ներկայացրել դատարան լրագրողի նկատմամբ որպես խափանման միջոց ընտրել վարչական հսկողությունը։ Դատարանը 3 մերժել էր քննիչի միջնորդությունը։ Ես հանգիստ եմ, ես գիտեմ, որ ոչինչ չկա այս ամենի տակ, ես անգամ, չգիտեմ, խինդով եմ նայում այս ամեն ինչին, բայց հոգուս նորից եմ ասում, հոգուս խորքում ցավ եմ ապրում, որ մենք այսօր ազգային անվտանգային հարցերը թողած մտածում ենք ում նկատմամբ միշտ բռնաճշում իրականացվեց եւ այն, որ զանգվածային լրատվական միջոցների ներկայացուցիչների նկատմամբ ռեպրեսիաները օրորի թափ են հավաքում, դրա մասին ահազանգում են շատ իրավապաշտպաններ։ Անուշի դեպքը ոչ առաջինն է, ոչ էլ վերջինը կլինի, ասում է Ռուբեն Մելիքյանը։ Սա իշխող քաղաքական ուժի ընդհանուր քաղաքականության դրսևորում կարող ենք համարել, որի կարճ բնութագիրը մամուլի հետ կապված աշխատանքներում դա հնարավորինս ճնշել, ինչքան որ ուժ ունեն, ինչքան որ թույլ է տալիս Հայաստանի միջազգային այսպես կապերը, առանձայնել նվազած հեղինակության հետ կապված հարցերը։ 5 իրավապաշտպանների նախաձեռնության անդամ իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանն էլ է զարմացած։ Լրագրողի աշխատանքն այդ որ օրվանից դարձավ հանցագործություն։ Սա կարճ ասած ռեպրեսիայի դրսևորում է եւ այս իշխանության ընդհանուր քաղաքականության դրսևորումն է։ Սրանով ուզում էին ցույց տային, որ լրագրողներ նման դեպքերում 7 անգամ մտածեք, նոր մեկ անգամ որոշում կայացրեք, անում եք թե չեք անում, իմացեք, որ այսպիսի վտանգի մեջ եք։ Սա ինքնին ռեպրեսիվ գործիք է, որը ուղղված է ոչ միայն Անուշ Միրզոյանին, այլև բոլոր լրագրողներին։ Անուշ Միրզոյանի նկատմամբ վարչական հսկողության ամենախիստ խափանման միջոցներից մեկն էր ներկայացվել դատարան, ասում է Մելիքյանը։ Անունը մենք դրել ենք կիսատնային կալանք։ Ըստ Մելիքյանի օրենքով նախատեսված է, որ ամենախիստ վարչական հսկողությունը կարող է լինել 12 ժամը։ Այսինքն մարդը օրվա ուղիղ մի մասը պետք է տանն անցկացնի։ Դատարանն է սահմանում, թե որ ժամից մարդը կարող է տնից դուրս գա եւ երբ պետք է վերադառնա։ Իրավապաշտպանի խոսքով Անուշ Միրզոյանի դեպքում ամենախիստ վարչական հսկողության միջնորդությունը 12 ժամի կարմիր գիծն էր հատել քննիչը։ Անուշ Միրզոյանի պարագայում դա 13 ժամ էր։ Դատարանը ճիշտ է մերժել է այս ամենը, բայց փաստն այն է, որ վարույթ իրականացնող մարմինը, ես չգիտեմ, մաթեմատիկական գիտելիքների կամ որևէ այլ պատճառով 13 ժամ տանից դուրս չգալու պահանջ էր դրել։ Քրեական դատարանն է մերժել որպես խափանման միջոց վարչական հսկողությունն ընտրելու միջնորդությունը, բայց քրեական գործը դեռ շարունակվում է։ Մելիքյանը նկատում է, քննիչը կարող է նաև վերաքննիչ դատարան միջնորդություն ներկայացնել խափանման միջոց ընտրելու համար։ Էդգար Ղուշչյան, Նորայր Շարբաթյան և Նորայր Հակոբյան, Հայլուր։